Ողջույն բարեկամներ, հուսամ լավ եք։ Մի հարցի եմ ուզում ձեր ուշադրությունը հրավիրել իրենց ուժեղ կոչող ուժի բարոյական կերպարի, երբ որ ամեն օր հազարավոր, եթե ոչ հարյուր հազարավոր դոլարներ են ծախսում Facebook-յան եւ այլ գովազդների վրա, տիրաժավորելու մի մտացածին թեզ ադրբեջանցիների Հայաստան գալու, ու միևնույն ժամանակ ընտրակաշառք են բաժանում։ Այսինքն հիմա Հայաստանի Հանրապետության բարեկեցությունը, օրենքի գերակայությունը, ժողովրդավարությունը, տնտեսական զարգացումը, խաղաղությունը, ո՞ր ուժն է ուզում։ Ընտրակաշառք բաժանող, այդ ընտրակաշառք բաժանող ուժն է պայքարում չեղած ադրբեջանցիների վերադարձի դեմ, լուրջ եք ասում։ Իսկ կարող է հենց իրանք են ուզում երկիրը դարձնել հպատակ մեկ այլ պետության, որ այդ մեծ պետության մեջ ով որտեղ ուզենա ապրի եւ ով որտեղ ուզենա տեղափոխվի։ Մտածել եք սրա մասին։ Ինչքան կարելի է լինել անբարո նման թեզերը տիրաժավորելու, ըստ էության այլ երկրի խոսնակ լինելու մեր երկրում, այլ երկրի շահեր ներկայացնելու մեր երկրում եւ մեծ երկրի եւ այն երկրի, որին պոտենցիալ դու համարում ես հակառակորդ։ Արդյոք սա անբարո չէ՞։ Շատ անբարո չէ, սիրելի հայրենակիցներ։